Մանուկյան, շատ ուրախ եմ ձեզ տեսնել այս ամբյոնում, լսել, որտեղ անկեղծ ասած ձեր բովանդակային ելույթների պակաս այս խորհրդարանում ակնհայտորեն զգացվում է։ Դուք անդրադարձաք երկու շատ կարևոր թեզերի, առաջինը կրիպտոարժույթների մասին խոսեցիք, ես կցանկանայի դուք խոսեք նաև կրիպտոարժույթների ուրեմն բնագավառում պետության ներգրավվածության հարցի մասին, քանի որ հատկապես երիտասարդների շրջանակում շատ ակտիվ քննարկվում է ներդրումներ կատարել այդ ոլորտում, և ես դուք նաև խոսեցի գրագիտության մասին, ես կարծում եմ, որ դրա պակասը կա, և պետությունը պետք է ստանձնի այն դերակատարությունը, որ ավելի մանրամասն բացատրի, թե ուր է գնում այդ ոլորտը և ինչպես գրագետ ձևով ներդրումներ կատարել։ Եվ երկրորդ հարցս կրկին վերաբերում է երիտասարդությանը, դուք ճշգրտորեն նշեցիք, որ արտահոսք կա ՏՏ ոլորտում մասնագետների, լավ մասնագետների դեպի Եվրոպա, դեպի Կանադա, դուք շատ ճիշտ նշեցիք, բայց նույն ժամանակ Հայաստանի Հանրապետությունում, եթե չեմ սխալվում, մոտավորապես 20,000 թափուր աշխատատեղ կա այդ ոլորտում, այսինքն որը պետք է լինի պետության դերակատարությունը, կատարությունը պահելու Հայաստանում այդ մասնագետներին, որովհետև այո, նրանք մասնավորում են այդ թափուր աշխատատեղերը, բայց պետությունը ինչ-որ դերակատարություն պետք է ստանձնի, պարտավոր է, որովհետև այդ մասնագետներին կորցնելը նշանակում է կորցնել երիտասարդների միստ վարզանգվածի, գրագետ երիտասարդների, և վերջերս էլ ավելի են շատացել իմ ընկերների շրջապատում այն դեպքերը, որ սկզբից առցանց են աշխատում, հետո լքում են Հայաստանի Հանրապետությունը։ Ես կցանկանայի դուք մանրամասնեիք այս երկու հարցերի շրջանակներում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Տիկին Ղազարյան ձեր արձանագրումների համար, փորձեմ հերթով պատասխանել։ Նախ մի փոքր տարբերակ ենք կրիպտոարժույթ և թվային ֆինանսական ակտիվ։ Եթե մենք դիտարկում ենք այդ թվային վճարելամիջոցները, դրանց կիրառությունը, թվային նաև արժույթները, հա, որը որ շատ երկրներ հիմա քննարկում են, մասնավորապես Չինաստան արդեն ընդունել է, տրենդը կարծես թե գնում է դեպի դրան, սրանք ընդունելի մոտեցում են, ինչի, որովհետև հնարավոր է իդենտիֆիկացնել մարդուն, ով այդ գործարքի հետևում։ Միշտեղ ձեր նշած պարագայում, օրինակ կրիպտոարժույթներ եւ այլն, լավագույն փորձը, որտեղ մենք այս պահի դրությամբ այնուհանդերձ պետք է հետևենք լավագույն փորձին, որտեղ կան գիտելիքներ, ուսումնասիրություններ եւ այլն, ասում է, եւ այդ մասով հստակ է, որ այդ ռիսկերը կան, երբ որ դու չես կարողանում այս վճարելամիջոցների հետևում սեփականատերին կամ իրականացնողին պարզաբանել, սա կարող է նպաստի այլ ոչ ցանկալի, այսպես էքստերնալ ոչ ցանկալի զարգացումների, հա, դրա միջոցով օրինակ թմրան բիզնեսի աջակցություն եւ այլն եւ այլն, այսինքն տարանջատենք այն կտորը, որը որ թվային ֆինանսական ակտիվների հետ է, եւ հատկապես այն երկրներում, որտեղ որ եկամուտների հայտարարման համակարգերը առկա են, սրանք կարծես թե մեծ խթան են ստանում, Մալթա, Էստոնիա եւ երկրները փորձում են հենց այդ միջոցով այլ ներդրումային բարենպաստ միջավայրը իրականացնել։ Հիմա սա մեզ պետք է, թե ոչ, սա էլ քննարկելու հարց է, որտեղ մեր գործընկերը նշեց գեներիկ այունությունը որպես կենտրոնական բանկի գործառույթ կամ հիմնական նպատակ, բայց չմոռանանք, որ մյուս նպատակը ևս ֆինանսական կայունության ապահովումն է, այսինքն այս գործիքակազմերը լինելով նորարար, նաև նրանք հավելյալ ռիսկեր են ստեղծում, որը որ պետք է այս նաև այս առումով քննարկել։ Հիմա տեսեք, դուք ասում եք թափուր աշխատատեղերը կան, կարծես թե դրա նկատմամբ կարիքը կա, ինչ անենք։ Ես փորձել եմ բյուջենել ըստ էության ակնհայտ է, որ չէի կարող ես ուսումնասիրել։ Իմ համար շատ ուրախալի է երկու հանգամանք այս բյուջեում, հա, եկամուտների առաջանցի կաճ ծախսերի նկատմամբ և գիտության ավելի մոտ 83%-ով աճ։ Հիմա այդ գիտության պրոդուկտները ներկա փուլում, հա, ներկա գործընթացում չեն կարող ամասը մնան IT պրոդուկտների հետ սիներգիայի տեսանկյունից։ Հետևաբար կարծում եմ, սա էլ հավելյալ խթան է, որպեսզի երիտասարդ գիտնականները եւ այն շնորհալի տաղանդները, որը որ մենք ունենք, կարողանան Հայաստանի Հանրապետությունը եւս դիտարկեն որպես ուղղություն։ Ցավոք բոլոր համաթվերով է դա այդպես, որ մենք կարող մեր ազգը կարողանում է գեներացնել կամ ունենք տաղանդներ, բայց մեր հիմնական խնդիրը տարիներ շարունակ եղել է այդ տաղանդները պահպանել և դրանց նյութականացնել է և արժեք ստեղծել է։ Հիմա այս բյուջեի նախագծում կարծում եմ դրա որոշակի հիմքերը կան։ Շնորհակալություն, եթե կարողացա բոլոր հարցերին պատասխանել։ Արձագանքում եմ։
Դուք նաև պարոն Մանուկյան նշեցիք, որ օրենսդիրի հետ կատարվող աշխատանքներ պետք է ակնկալենք, ես ուզում եի հասկանալ կրիպտոարժույթները, կրիպտոարժույթների հետ կապված արդյոք օրենսդրական դաշտում հրատապփոփոխությունների կարիք կա եւ կարող ենք ստեղծել աշխատանքային խումբ, իհարկե ներգրավելով շատ ավելի փորձառու տնտեսագետ պատգամավորներին, բայց նաև այն մարդկանց, ովքեր հետաքրքրություն ունեն կրիպտոարժույթների ապագայի վերաբերյալ եւ օրենսդրական դաշտը փոփոխությունների ենթարկենք, օգտվելով որոշ փորձառու ավելի երկրների փորձից եւ օրինակ բացի Էստոնիայից, որտեղ ակնհայտորեն Էստոնիան շատ առաջացել, այլ որ երկրների փորձը կարժե ուսումնասիրել այս առումով։ Շատ կարևոր հարց եք բարձրացնում։ Այս են ուղղություններից մեկն, որը ցավոք ես չեմ կարողացել միջև վերջ տանել, մի փոքր եթե հնարավորություն ընձեռեք, փորձեմ մեկնաբանել, ինչ նկատի ունեմ։ Ես այս բնագավառի կանոնակարգման, երբ որ պատգամավոր էի, շրջանառության մեջ էի տվել թվային ֆինանսական ակտիվների մասին օրենքի նախագիծը, որը կոմիտեում քննարկման ժամանակահատվածում մեծ հաշվով կարելի ասել, որ հավանության էր արժանացել, բայց մենք փորձել ենք քննարկումները իրականացնել, որպեսզի ոչ թե փոքր հատվածային փոփոխություն անենք, այլ ավելի համակարգային փոփոխություն անենք, այդ աշխատանքները եւ դրա արդյունքները կան, այն ժամանակ նաեւ էկոնոմիկայի նախարար պարոն Խաչատրյանի մոտ աշխատանքային խմբով քննարկումներ է եղել, կա որոշակի գիտելիք, որոշակի անելիքներ, որոնք կարող ենք մենք պարզ լուծումներից, որը ես արդեն մատնանշեցի, օրինակ օրենսդրությունում դրանց, քանի որ արդեն իսկ հղում են կատարել դրանց փորձի կիրառություն, երկրորդին ինչ վերաբերվում է այ հաջողված փորձերին, այստեղ նաև Եվրամիությունը բավականաչափ մեծ խոշոր երկրների փորձառություն կա, ես այդ բոլոր նյութերը հավաքել եմ, քանի որ իմ հետաքրքրության առարկան է, շատ ուրախ կլինեմ, եթե այն իմ գործը, որով ես փորձել եի իմ գործընկերների հետ համատեղ իրականացնել, նաև այս ազգային ժողովում առնվազն քննարկման առարկա դառնա։ Տվելի ես նորից պետք է շեշտադրեմ, կամ մենք կդառնանք հետևորդ որոշակի գործընթացների, կամ կդառնանք նաև որոշակիորեն հավակնոտ ծրագրեր ներկայացնող եւ այս առումով նաև հավելյալ եկամուտներ ակնկալող երկրների շարքում։ Շնորհակալություն։